Բարեֆայրջան, խաղը մենք շատ հետաքրքիր խաղ, սահմանապահ զորքերի խաղա, անցակետա, ու մենք պետքա նախկին խորհրդային միության երկրներից մեկում, որը հորինված երկիր է, հեսա անունը բանը կիմանաք, աշխատենք որպես սահմանապահ ու ստուգենք բոլոր անցակետի այդ մարդկանց, ովքեր մեքենայով անցնում են, պասպորտով, դեմքերով, բաներով, խորհուրդ կտամ անպայման նայեք ու դուր գալու դեպքում ձեր կոմենտները գրեք ու անպայման լայքեք, սկսեցինք, ըհը, գնաց, պոլիզկա, ստեղ ավելի շատ ոնց որ նմանա Լեհաստանին, իրա լեզուն, հիմա դուք կարող ես չհասկանաք լեզուն, սենց հորինված լեզու է նաև, համ էլ հորինված երկիր է, բայց ամբողջը ռուսերեն է, իբր նախկին խորհրդային միությունն է ու 1986 թվականն է, ոնց որ հեսա կիմանանք։ Դե, կանտրաբանդ պոլիս խաղն է, նախորոք ասում է, որ ամեն ինչը հորինված է, որ հանգարց ինչ-որ Սավպաձենյաններ չլինի։ Պագրանպոստ, Կարիկատկի, Ակարիստան, 1981 թիվ, հիմա ես Ակարիստան քաղաքում եմ, երկրում եմ, Ակարիստան է կոչվում։ Սումա զարտնի, եղնիկ էլ էվ, գրոֆիկ էն էլ էր, պասի, հես արա շոֆերն է, ռուսական երկ, 1986 թվականն է ժողովուրդ, ոնց հասկացաք, երազով են արա բերում ենց դզեց։ Բուխանկա է, ասմա ամեն ինչ արեք, որ Ռոզնիկովը ձեզ ինչ ասումա անպայման կանես, իրա հրամանները անպայման կանես, հեսա եկանք Կարիկատկայի Պագրանիշնի պոստ, Պագրանիշնիկ աշխատելու, անցակետ, սո, ասմա կեզ հասրի, գնա կոմիսարի մոտ, ժամանակ մի կորցրու, սո, մերսի, մերսի աղպետջան, դզեց արա բուխանկեն, ռուսական ավտոներ են դելնելու հիմնականում, հեսա, ըհը, Աբուչենի, առաջի միսյանը, մենք ձեզ շատ ենք սպասում, նախկին աշխատողը դուրս եկ է, հիմա ձևերը պետքա սովորացնի, ինչ պետք անեմ, ես կամիսար Անդրեևն եմ ասում, Անդրեևը, ինձնից առաջ ով որ ստեղ էր, աշխատողը, Պագրանիշնիկը, սահմանապահ զորքերի աշխատողը, համագործակցել է տերորիստների հետ, կոնտրաբանդայա բանար է ու հենա իրան տալել են բերդեն նստացրել։ Հիմա ապրիլի 16-ն է 1981 թվականը, նախկին SSSR-ն է խորհրդային միությունը, ես էլ հորինված երկրում եմ Կարիկատկայա կոչվում, Արեստովն Պագրանիշնիկ, հիմա ես իրա տեղն եմ, ըհը, տեսեք ես ինձ ծանոթացրեք, հիմա կամիսար Անդրեևը ասում է գնա օֆիս, ծանոթացի քո թղթերի հետ, ինչ պետք անես, ինֆորմացիոններ, դոսիես, դե ինձ տալիս է ֆանարիկ ու ասում է թաբով հենա բացի, քո ես սաղ ցույց է տալի, ես իմ ինստրուկցիան է, թե ես ինչ պետք անեմ, պրավերկա դակումենտով, ոնց պետք է ստուգեմ մարդը անցնում է թե չէ, նայ Լևոն Կուլիև դաժե հայեր կան մեջը, գնացինք, եթե ձեզ դուր գա այս խաղը, շատ հետաքրքիր ու շատ մտածված մարամասն, իրականի պես սարքած խաղա, սյո, ասում առաջի մարդուն արդեն կարաց հրավիրես, հենա զրովեցով գալիս է նայի, ու պետք է իմա ստուգենք ես մեքենան, տեստենք ես մարդը նորմալ, իրա թղթերը ամեն ինչ նորմալը թե չէ, սխպում ենք վրեն, պրիդիվից է դակումենտ էլ է, դակումենտն է ծուստու, ըհը, նայ, ասում է պետք է ստուգես իրա սոցքարտը ու պասպորտը, համապատասխանում է իրար, թե չէ, նայ, Վլադիսլավ Սարոկին, սխում ենք ստե, ըհը, ստե սատվեստվե, սովորաստում արդեն ինչա ոնց է, անունը չոտկի է, հա, պասպորտի համար է ասում է, տենանք էլ է, համապատասխանում է, թե չէ, աչոտ է դասմոտրի, ստեղ էլ պետք է, եթե հանգած ֆոտոն չի համընկնում բան, նշենք, դոսեն լրացնենք իրա, հետնա, բուծեցի ատմուչած, լուբի են ես ատվեստվ է, խոսքի անունը եթե չի բրնում, գրում ենք իմյա վամիլեն, իկսա ոպշում, չի բրնում, հիմա անունը բրնում է, նոմեր պասպրտը, սո ատվեստվ է, չոտկի է, սրոգ ձեստվ է, մինչև հոկտեմբերի 9-ը գործում է իրա սոցքարտը, ես էլ մինչև նոյեմբերի 16-ի, իսկ մենք ապրիլի 16-ն ենք, եթե չեմ սխալվում, սյո, սաղ չոտկի է, ես իրան տալիս եմ ռազրիշենյեն, վեստ ռազրիշուն, պեչատը խփում ենք, ինքը անցնում է, սյո, թողեցինք, որ մտնի Ակարիստան, հենա, welcome to Ակարիստան, էսի մեր երկիրն է, ախպեր, թողում ենք, ասում եմ մալադեց, պրավիլնի դասմոտր, $100 աշխատեցինք արդեն, ասում եմ, սյո, ներս թող հաջորդ անցակետի մարդուն, ով որ ուզում է անցնի, էսի հիմա մեզ սովորացնում է խաղը, ես դեռ սկիզբն է, այնքան հետաքրքիր բաներ կա, դուք չեք պատկերացնում, հիմա սրան պետք է ստուգենք, պասպորտը վերցնում ենք, Օզեն Սալիև, Կարալևսվը Էրկեյ, անունը մենք ստուգում ենք Տոշնիա, նոմեր պասպորտան ենք ստուգում, պասպորտի նոմեր, նի սատվեստվ, նայ, ռազրիշենյեն նավեստ,
երկրից դուրս գալու թույլ տվությունն է ցույց տալի, պասպորտի թվերը չի բռնում իր իսկական պասպորտի հետ։ Սրոկ ձեզը մինչև հունիսի 9-ը։ Պրիչինը վեզդը տուրիզմ, այսինքն արդեն հան համապատասխան է, եկեք նկարով տենանք դեմքը բռնումա թե չէ։ Նա էս իր դեմքն է, էս է պասպորտի դեմքն է, ստե բեղերով ա պրոստը, ստե բեղերը թրաշած ա, լսպասի։ Գլխարկը վրոզի նույնն է, ունքերը բարա, ունքերն էլ չի բռնում, էս իր պասպորտն էլ չի դաժարա։ Կներես, բայց ես քեզ հետ եմ ուղարկում, վես զապրիշոն, դավայց է, ասում ես ինչ վատ օր ա, դավայ, ոչ պասպորտը բռնում, ոչ թույլ տվությունը, համբալ։ Հենա $80 տվեց, նայ, Աբասնովնի հատկազ, այսինքն սաղ Աբասնավա տարի, որ չի բռնում ոչ մի բան, նիվով եկավ, նայ մյուսը։ Դզում օր ավտոներն էլ է շատ լավը։ Ահա, հիմա ես սրանն ենք ստուգում, պասպորտը ցույց տուլ, արա։ Դոկումենտի։ Ուրեմն Սելիմ Սոլմաս, Աբիզինյոնի ռալի, անունը բռնում ա, նոմեր պասպորտը, պասպորտի նոմերն էլ է բռնում, ենա արդեն հասցրի տեսնեմ, սրոկ ձեզվը 13-ը հուլիս մինչև, ստեղ ինչ ա, դատա ռազդենյը 27 նոյեմբեր, կեսոր ամսի քանիսն էր, ստեղ ես բան ունեմ, չէ, այստեղ մենք կալենդար ունենք, հիմա 16-ն է ամսի, ապրիլի 16-ն է, էսի 24-ին պրծնում ա, չէ, նորմալ ա սրա մոտ ամեն ինչ, բռնում ա սաղ, նորմալ ա, անունը նորմալ ա, հա հեսա աչ ներքևը գրում ա, արա ամիս ամսաթիվը ժամը, չէ տեսը, պեչատը խփում եմ, կարաս անցնես հանգից, Ակարիստան, նականես դասմա, վերջապես ես Ակարիստանում կլինեմ, հերթական մարդ ունենք ընդունում, ոնց որ վերջինն է, հա, Աբուչենյայի, որտեվ հեսի դեռ Աբուչենյանն է, նորից եմ կրկնում, ասումա բարև ձեզ պարոն Կամանձիր, մյա ցույց տվեք ձեր պասպորտը, տեստեմ ձեր պասպորտի ինչ վիճակում ա մի հատ, Էլիզ Յավուս, ալ բարակից ա էսի, տես, անունը մյա ստուգում ենք, բռնում ա, նոմեր պասպորտը, պետք ա մի քիչ ավելի ուշադիր լինենք, եսի արդեն բանից չի, մեր սովետական միությունից չի, այլ երկրից ա մտնում, է գալիս ա ստեղ աշխատելու համար, օ, բանն ա, երկրից դուրս գալու համար, նայ, հունվարի 15-ն ա մինչև 81 թվի, չի բռնում, չունի ինքը ժողովուրդ բան, երկրից բացակայելու թույլ տվության ժամկետը ավարտվել ա, նայ, հունվարի 15, չի բռնում էսի, այսինքն մենք մտնում ենք դոսիե, մտնում ենք ու սրոկ ձեստվյան, դնում ենք X, ու ինքը թույլ տվություն չունի, ես չեմ կարա իրան թողեմ երկիրը անցնի, պրիտոմ դեմքը հել է, էսի սենց ու թրաշով, մազրը կտրած, մազրը վրոզի նույնն ա, ունքերը, քիթը սրա հաստա, դաժը պասպորտը ոնց որ իրանը չլինի, նկարը ոնց որ ինքը չլինի, հել է մի ռոպե, թրաշով ա ստեղ, դաժե էտի նույնը չի, էլ մի ռոպե, պրոշները բան, դաժե, չէ, ես չեմ թողում դու անցնես, պասպորտը վստահ չեմ դու ես թե չէ, եկեք նավսակին նշենք ամեն դեպքում, բայց որ ֆոտոն էլ մի քիչ նման չի, ոնց մի օջիմ սպիշիմ ասում ա, շատ եմ վրազում, կարաս թողես ասում ա, տղա ջան, վեզդ զապրիշոն, ֆռում ես ու հետ ես գնում, ու տենց այդ նկարով, այդ պասպորտով, այդ չունես թույլ տվություն, ուզում էիր մտնել Ակարիստան, Հենա իդեալնի դասմոտր ասում ա, նայ $100 փող տվեց, ասում ա մալադեց, ոչ ֆոտոն էր բռնում, ոչ էլ բանը, գալիս ենք ստեղ, քնում ենք, որովհետև ստեղ կա հոգնածության աստիճան, շկալա կա վերևի ինչպես տեսնում եք, ու քնում ենք, հանգստանում ենք, որ հենա առաջին օրվա տվյալներով ես աշխատեցի մաքուր $245, օրը բացվում ա, արդեն մեզ մոտ ապրիլի 15-ն է 1981 թիվ, չէ 17-ն է կներեք, ու գնում ենք հաջորդ օրը սկսելու, առավոտն ա, նայ, առավոտվա ժամը 9-ն ա, 9-ից սկսել ենք գործը, ասում ա կոնտրաբանդիստներ կան, հեսա նայեք ստեղով ցույց ա տալի, պետք ա կարդանք, ադին ինձ նաշիխ, օրը դու ինչքան ես խոսում, ասում ա ժողովուրդ ջան, որ մեր ոստիկանները, Սավվեցկի Սայուզի, երկու հոգու կոնտրաբանդիստների են շատ մեծ կասկածում, որ իրանք թմրանյութ են ուզում մտցնեն Ակարիստան, դրա համար հիմա մենք պետք ա շատ ուշադիր լինենք, ասում ա մեկի տարիքը գիտենք, որ 52 տարեկան ա, մեկի ռեգիստրացիոնի նոմերի մեջ էլ ՖՍՋ անունը կա, ուշադիր պետք լինենք, հանգրծ ՖՍՋ լինի, կամ 52 տարեկան լինի, ուշադիր լինենք, տենանք հո թմրանյութ չի անցկացնում թե չէ, գնալով հետաքրքրանում արդեն, էսի լա Աբուչենյանը, բաժալստը վիզիցի իզ մաշինի, քանե որ մենք կասկածողներ ունենք արդեն, անպայման չի, անընդհատ թողենք անցնեն, հաթաթ սաղին հանում ենք, մեքենան միած ստուգենք, որտև շատ կարևոր է, հիմա պասպորտը թելեց ուստու, հոպար ջան, Սելիմ Տոնիսի, Աբիդինյոնի ռալի, անունը բռնում ա, նոմեր պասպորտը, պասպորտը բռնում ա, սրոկ ձեզվի 27-ը հունիսի, էսի բռնում ա, պասպորտի սրոկն էլ անցա շի տուրիզմ,
Նկարը վրոզի տոշտ ինքնա որ կար, նկարը ինքնա, բայց մի հատ ես կուզեմ գիտես ինչ անենք, բացենք, մի հատ տենանք հլը։ Օհո, հեսա։ Ես եթե էսի նայեք, հիմա մեզ ցույց է տալի։ Վեցիխ մեստախ վիտոժը մոժեցե նայեցի կոնտրաբանդում, նայի։ Կարողա պագրիշկի մեջ, կրիշի մեջ, նայի, հետևը գազի բալոնչիկի մոտ, մոտորի կողքը, բագաժնիկի մեջ, բան կոնտրաբանդա լինի, որը եթե ուլտրամանուշակագույն ճառագայթը միացնում ես, օծի տեսք ունի, որ դու տեսնաս այդ մի բան ինչի։ Հիմա ստե էսի կոնտրաբանդա ունի, փաստորեն։ Ամեն ինչ նորմալ է իր մոտ, բայց փաստորեն մոտը մի բան են չի։ Վերցնում ենք դանակը, գալիս ենք ու սկսում ենք ստեղ կտրտել հիմա։ Տենանք հլե այդ ինչ է տանում ստեղ, որ այդ ինչ կոնտրաբանդայի հոտ է գալի։ Օրա! Օրա! Նայեց ենը կոնտրաբանդը, իրեք հատ նարկոտիկ արա։ Օրա, ասում է շատ ուշադիր եղեք, ասում է նենց տեղ էր կարող է պահած լինեն, հեսա մի հատ է մատորի կողքը։ Օրա, սաղ մոտըտ նորմալ էր, փաստորեն թմրանյութ էր ուզում բերեր մեր ակարիստան։ Ես սրանք վերցնում ենք, հլինայի որ տեղ էր պահե արա, կսոտկասնեմ արա, ես վելքըմ թու ակարիստան է իրանում այ համբալ, վերցնում ենք, նարուշնիկները գցում ենք ձեռները, նյետը որն է, արի, արի, սյո, Յուրի Պետրովը դաբրոն տվել է, բերում ենք հիմա սրան այսենց, փագում ենք ստե, այդ թմրանյութի համար, ցտեսություն, էսի ասում է ձեր սկլադնը, հա, էսի սխմում ենք, էս կոկայինները, էս թմրանյութերը դնում ենք սկլադի մեջ, որ տանեն վառեն, հիմա ասում է էս ձեր մյուս աշխատողին խնդրենք, թե էս ավտոն մաքրի տանը ստեղից, պոլիս կա, սյո, ավտոն տարավ էսի ստեղից, ասում է ստեղ դուք էլի ինստրումենտներ ունեք, որը ձեզ պետք է գա, տապոր ունեք, լոմ ունեք, մեկ էլ փոց խախպեր ջան, չգիտեմ ինչի է մեզ պետք գալու, բայց ամեն դեպքում խաղը մեզ տալիս է, բուխանկայա գալի, արի, արի տենանք հլը դու ինչ ես արա, աղբեր ջան, $345 փող ունեմ արդեն, հիմա քանի որ մեկին արդեն կոնտրաբանդիստ կտանք, մյուսը 52 տարեկան է, պետք է ուշադիր լինենք 81 թիվա, 81-ից հանենք 52 ու տեսնենք թե քանի տարեկան է ալնում, խնդրեմ իշեք, հա մեքենայից, я должен кое-что там посмотреть, предоставьте пожалуйста ваш паспорт, всё, возьмите, спасибо, Nasser Öztürk. Այսի այլ բարակից հայեք է ու թուրք է ոնց որ, պասպորտի համարները հեսա ստուգենք, Նիսատվի եստվի է չի բրնում պասպորտի համարները, սրոգ ձեստվի է մարդի 12, անցածա սրոգ ձեստվի են, հիմա որտև մեզ մոտ ապրիլի 17-ն է, դու ոնց ես ես թղթերով եկ է ուզում անցնես, ես չեմ հասկանում, 41 թիվա, արա դաժը պասպորտից սրոքն է անցած, 40-81 թիվ, 40 տարեկան է ես, եսի չի կոնտրաբանդիստը, բայց թղթերը վաբշե չի բռնում իրար հետ, դրա համար մտնում ենք դոսիե հենց հիմա, նոմեր պասպորտն չի բռնում, սրոք ձեստվեն չի բռնում, ֆոտոն գոնե բռնում է, ակնոցով այսի ու թրաշով, հլը, ունքեր է լնայինք, վրոձի կարա ինք է լնի պրինցիպի, գիտես, չենք կարա հաստատասենք, բայց մազրի գույնը ուրիշա դժվար ներկած լնի, ֆոտոնը չի բռնում, ֆոտոն էլ նման չի, իմ է ֆամիլիան հա նման է, Nasser Öztürk, ասենք, հելի ռադդ քաշի քո բանի տեղը, մատ ավտոն էլ նավսակի ստուգենք, մարդ ես, կարողա ես նայ մատորը որ դե արա ես բուխանքի, իրականում է լասեն ժողովուրդ, չգիտեմ ճիշտ ասած, մատորի բուխանքի մատորը ստե է, մատորի բուխանքին, եկեք նայենք հլը մի հատ, կոնտրաբանդա հոչ չկա, ուլտրամանուշակագույն ճառագայթներով, ասեք որ շատ հետաքրքիր խաղ է, առանց չափազանցնելու ինձ շատ է դուր գալի ճիշտ ասած, արդեն մի հատ ուշադիր նայեմ, ինքը լուրջ խաղ է, հետաքրքիր է, մտածված է, չէ ռոզի նորմալ է, բայց դու չես անցնելու քո այն մնացած բաների համար, վես զապրիշոն, դավայ գնա քո ալ բարակը, Սմեսի շվատորա գնա արա, եկել էր այդ քո անասուն թղթերով թուրք խուժան, ուզում էր անցնել մեր հիասքանչ ակարիստանը արա, արի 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 տենանք հլը դու ինչ, նյուսն է նիվենա, այնա նիվից հետո երևի օրը կվերջանա, այնա $100 տվեց, իդեալնի դասմոտը տես ինչ լավ ենք հեսաղին հետևում, քել էլը դուրս արի, քաննի դեռ կասկածալներ ունենք, պետքա բոլորին խնդրենք մեքենայից դուրս գան, հերթով մի հատ ստուգենք սաղ մեքենայով բանով ամեն ինչ, դռները մի հատ բացում ենք սաղ, որ հեսա կոնտրաբանդան չեք անենք, դու էլ պասպորտը, M1 Իսակով Կարալևստրը կալա Կարալևստվը RK անունը բռնում է, պասպորտի համարները բռնում է, օգոստոսի 1 բռնում է, պասիշենյա պրոստը գալիս է, 35 տարեկան անում, չէ էսի ցեն 56-ին չի համապատասխանում, նկարը տոշնի ինքնա նկարը, սաղ նորմալ է, եկեք հլը բան անենք, նայենք ներսը, հանգարց կոնտրաբանդա բան չլինի,
Ուշադիր, մի հատ Ultraman, այս դանակը քիա մնացած ձերս։ Սիձելնիկների մոտ սաղ մի հատ նայենք հլե։ Բագաժնիկը, մոտորը, հեսա սաղը պետք է ստուգենք։ Ռոզի բագաժնիկն էլ է մաքուր, կապոտը հլե։ Չէ, դու լրիվ մաքուր ես ապեր։ Լրիվ մաքուր ես ապեր, նստի գնա քո գործերով, սրանք փակենք։ Անցար դու ապեր, շահեցիր։ Դավաձե, ես ռազիշոն։ Հաջողություն ախպեր ջան, հաջողություն։ Եկավ։ Օй, եսի կարա լինի, գիտես, մի, եսի որդի վեր 52 տարեկան։ Խնդրեմ դուրս գաք, մի հատ հլե մեքենայից։ Ասմա, հա, հա, դուրս եմ գալի, ասմա, հա։ Դայցե, пожалуйста, ваши документики։ Ուրեմն, Մատեյ Ումիցենկո, Ակարիստան, հենց Ակարիստանցի է, իբր հետ է գալի։ Նոմեր պասպորտը, Սատվեստվե, տարիքը սրոք ձեսվեն հոկտեմբերի 7, սեպտեմբերի 6, Վրոձի բռնում է, սա։ Տարիքը 29-ը թիվը ինչքան է անում։ 29-38 52 տարեկանը ինքն է, արա։ Ինքն է, արա։ Դաստավկե աչերիտնոյ պարծի կոնտրաբանդի 52 տարեկանը։ Մի աստում ենք մեր ֆանարիկը։ Ասումա ձեր գործը հանգիստ կարա կանեք, իմ մոտ ոչ մի անլեգալ բան չկա, հեսա օց է։ Пожалуйста, оставьте меня։ Բռնում են նա եսը։ Քթանք ախպեր ջան։ Արա նա յարա փողը առաջարկում $310, ասումա վազմից է զյատկու ի պրապուսից է մաշինու։ Հիմա կամ պետքա որոշենք, կամ վերցնում ենք $310 ու չենք ասում, որ կոնտրաբանդա է, կամ միանգամից նարուշնիկը գցում ենք ձեռը, ու մենք գցում ենք նարուշնիկը ձեռը։ Բերում ենք գցում ենք այս մյուս ապուշի հետ։ Այս ապուշին եպ կարանք բաց թողենք։ Պետքա ավտո գա, որ սրանց տանի բերդ։ Ջոգի, նայստե արդեն նշել է քանի օրա։ Ահա, Մատեյ Ումիցենկո, պրիստուպնիկ կոնտրաբանդիստ, երկու կոնտրաբանդիստ ուրոտներով հակակ։ Հիմա խնդրում ենք մեր սատրուդնիկին, մեր աշխատողին, Մաքսիմովին, պարոն Մաքսիմով, կխնդրեմ ես մեքենան մյաց տեղից վերացնել։ Գազմոտը զավերշն $80։ Հա, պետք է արա դոսեն լրացնեի, թե $100 կտած։ Ասումա այսօր վերջացրինք, պարոն կոմիսար, կարա գնանք հանգստանալու, վաղը կվերադառնանք։ Ինչպես տեսնում եք, ժողովուրդ ջան, շատ ավելի շատ է հետաքրքրանում խաղը գնալով։ Հեսա ես եթե չեմ սխալվում, դաժե հանում են ու գրաժատ են անում, զենք են պահում, հետո հարցակվում են վրետ պահի տակ, պետքա բռնես շուտ կամ կողքից ավտոմատներով երևի կգան կկանգնեն, բան։ Էսի ամեն ինչը չի, էսի դեռ միայն սկիզբն է, նորից եմ ասում։ Եկեք այսքանով ավարտենք, առաջի 2 օրը անցկացրինք մեր անցակետում, սահմանապահ զորքերում պագրանիշնիկություն արենք։ Ինձ թվում է շատ հետաքրքիր է խաղը, եթե ձեզ դուր եկավ անպայման ձեր լայքերը դրեք, գրեք ձեր կոմենտները, որ շուտ դուրս գա երկրորդ սերիան, ու անպայման նաև բաժանորդագրվեք ալիքին, որ ոչ մի սերիա բաժ թողեք։ Այսօր այսքանը կհանդիպենք։